Ես իրան պայմանավորված եմ առաջարկվում։ Զանը դայակ հետ կգա այստեղ, դուք տեսնում ես նրա հետ և քասենի կգա։ Հանդիպես ես։ Ուրախ եմ, որ ատեղությունը չէ պատճառել ես։ Ինչո՞ւ կարող եմ օգնել ձեզ։ Կարծեմ դյար համտունը կարիք ունի քո խորհրդի։ Բարի խորհրդի համար կարող եմ զոհել մի ժամ։ Ես քո երկրպագուն եմ ստրուկը։
Ես մտածում եմ, եթե չարմախան զորապետ իմանա եւ ավելի մեծ ուժով մեզ վրա հարձակվի։ Տերեն Արագածը
Այդ սուրը նրա գլխի հետ ոտքերից տակ կգցեմ։ Այս գյուղեր լուսջները մի քանորի ծալապատ կդարձնեմ։ Մեծերի համար ապրում եք, մեծերի համար էլ կուզող եք։ Հակառակ դեպքում սպառնում էիր կոտորել հազարավոր անմեղների։ Ես պիտի ամուսնանայի այն երիտասարդ իշխանազնի հետ, որին երկար ժամանակից ի վեր ազատում եմ իմ պատվությունից, որ հետագայում եմ սիրում։ Hayreni yerkin, hayreni arıyor.